Արփի Մեդիան ներկայացնում է։ Ողջույն։ Արվեստի ուժը հաղորդաշարի շրջանակում այսօր ցանկանում եմ խոսել համաշխարհային նշանակության երկու կտավների մասին, որոնք ստեղծել են մեր հայ կերպարվեստի կարկառուն ներկայացուցիչ Երվանդ Քոչարը և ավանգարդի ակունքում կանգնած Պիկասոն։ Ձեր առջև տեսնում եք Պաբլո Պիկասոն։ Ազգությամբ իսպանացի այս հայտնի նկարիչը, ով հիմնական կյանքն ու գործունեությունը անցկացրեց Ֆրանսիայում, Փարիզում, և ստեղծեց համաշխարհային նշանակության արվեստի գործեր տարբեր արվեստի ճյուղերում, կանգնեց ավանգարդի մի հետաքրքիր ու յուրօրինակ գեղարվեստական ուղղության՝ կուբիզմի հիմքում։ Այո, կուբիզմի հիմքում հենց Պաբլո Պիկասոն է, թեև կուբիզմին անդրադարձել են տարբեր նկարիչներ, իր սերնդակիցներ, իր կոլեգաներ, այսպես ասած կուբիզմի համահիմնադիրներ, ինչպես օրինակ Ժորժ Բրակներով, եւ ստեղծագործում էր հենց այնպես, հենց այն ժամանակ, ինչպես Պաբլո Պիկասոն։ Բայց կուբիզմի որպես գեղարվեստական ուղղվածության, որպես ավանգարդի գեղարվեստական ուղղվածության ակունքում Պաբլո Պիկասոյի հայտնի մի կտավ է 1907 թվականին ստեղծված Ավինյոնի աղջիկները։ Ինչու եմ անդրադառնում հենց գեղարվեստական այս ուղղվածությանը, որովհետև այն նկարները, որոնց մասին խոսելու եմ, հենց արտացոլում են այս գեղարվեստական ուղղության միտումները։ Կուբիզմ, կուբ։ Կուբիզմի ակունքում նաև շատ ու շատ արվեստաբանների ուսումնասիրություններով կանգնած է Սեզանը, Պոլ Սեզանը, 19-րդ դարի ու 20-րդ դարասկզբի հայտնի ֆրանսիացի մի նկարիչ, ով պոստիմպրեսիոնիստ էր որպես այդպիսին, թեև նա իմպրեսիոնիստ էր որպես այդպիսին, որովհետև իմպրեսիոնիստների հետ մասնակցել էր իրենց ցուցահանդեսին։ Պոլ Սեզանը իր կյանքի որոշակի փուլում սկսեց գեղարվեստական հորինվածքները բերել երկրաչափականացման։ Այն, որ նկարիչները սկսում են արվեստի գործը գեղարվեստական հորինվածքը կոնստրուկտիվ լուծումներով, այսինքն երկրաչափական ձևերից են անցնում փապկեցման և դեպի ռեալիստական ձևի ստեղծման, Սեզանը սկսեց տանել դա դեպի հենց ակունք, դեպի հենց կոնստրուկտիվ լուծում, դեպի պատկերի ստեղծման սկիզբ։ Հետագայում, երբ կուբիզմը կստեղծվի եւ կուբիզմի փուլեր նաեւ ի հայտ կգան, ինչպես Սեզանյան փուլը դա վաղ փուլն է, որտեղ արդեն ակնհայտ է Սեզանից ազդեցությունը հետագա ստեղծագործողների վրա, հետագայում անալիտիկ ու սինթետիկ փուլեր, կուբիզմը իր հիմքում կգտնի հենց այդ երկրաչափականացումը կամ պատկերի տրոհումը երկրաչափական մարմինների։ Եվ ահա 1907 թվականին նա ստեղծեց այդ Ավինյոնի աղջիկներ կոչված նկարը, որը դարձավ համաշխարհային նշանակության կտավ, հենց այդտեղ այդ աղջիկների մարմինները հիշեցնում են երկրաչափական կտրվածքներով քանդակային կերպարներ, քանդակային մարմիններ։ Իհարկե այդ գեղարվեստական հորինվածքում բացի այդ կուբիստական երկրաչափականացված միտումներից նաև կա աֆրիկական իբերիական քանդակից ոգեշնչում, իսկ Պաբլո Պիկասոն նաև շատ ազդված էր աֆրիկական ստեղծագործություններից և նաև ունի իր գեղարվեստական ստեղծագործության մեջ հենց աֆրիկական որոշակի փուլ։ Ամեն դեպքում այդտեղ ակնհայտ էր հենց կուբիզմի առանձնահատկությունը։ Պաբլո Պիկասոն յուրօրինակ կերպար է։ Իսպանիայից գալով տակավին երիտասարդ Ֆրանսիա, նա իրեն գտավ Ֆրանսիայում և դարձավ ավանգարդի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկը, և բացի կուբիզմից նա իրեն փորձեց նաև ավանգարդի այլ ուղություններում, ոճական այլ սկզբունքներով, ստեղծեց տարբեր տիպի, տարբեր ոճական առանձնահատկություններով աշխատանքներ, ստեղծեց իր իսկ ձեռագիրը, այդ պիկասոյական ձեռագիրը, անդրադարձավ տարբեր թեմաների։ Պիկասոն քաղաքական նկարիչ չէր որպես այդպիսին և իրեն միշտ ապոլիտիկ կերպար էր, որպես այդպես նշում։ Բայց ամեն դեպքում սոցիալ-քաղաքական անցքերը, սոցիալ-քաղաքական իրավիճակը միշտ արվեստագետների գեղարվեստական հորինվածքներում ինչ-որ ձև անդրադառնում է, արտացոլվում է, որովհետև մարդը, արվեստագետը հատկապես
Ապրելով որոշակի հասարակության մեջ, որտեղ պարտմական իրադարձություններ են կատարվում, քաղաքական իրադրություններ են տեղի ունենում, չի կարող գեղարվեստական հորինվածքը զերծ մնալ այդ ամենից։ Ինչ ոճի է լինի, ինչ թեմայի է որ անդրադառնա, ինչ որ ձևով այդ ամենը իր անդրադարձը ունենում է։ Պաբլո Պիկասոյի հայտնի լուսանկարներից մեկն եք տեսնում, որտեղ աշխատում է իր իսկ գեղարվեստական հորինվածքի վրա։ Ահա այս գեղարվեստական հետաքրքիր հորինվածքի աշխատանքային պրոցեսի ժամանակ կատարված մի լուսանկար, սա հայտնի Գեռնիկա նկարն է։ Այսինքն Գեռնիկա նկարի նախասկզբը, այն աշխատանքը, որ տարվում էր այդ գեղարվեստական հորինվածքի վրա։ Սա 1937 թվականն էր։ 1937 թվականի ապրիլի 26-ին տեղի ունեցավ ռմբակոծություն իսպանական մի հետաքրքիր քաղաքում, Բասկերի շրջանում, Գեռնիկա քաղաքում։ Դա Իսպանիայի հյուսիսում։ Ֆաշիստական ուժերը ինքնաթիռներով ռմբակոծության ենթարկեցին այդ ուշագրավ քաղաքը։ Օրը ցերեկով, երբ հասարակությունը դրսում էր, զոհ գնացին բազմաթիվ մարդիկ։ Տարբեր տվյալներ կան, հա, զոհերի վերաբերյալ, նշվում են եւ հարյուրավոր, եւ հազարից ավել։ Քանդվեցին տարբեր կառույցներ։ Մի խոսքով դա աղետ էր։ Աղետ ֆաշիստական ուժերի կողմից իրականացված։ Իհարկե չեմ ասում անդրադառնալու քաղաքական պատմությանը, թե ովքեր էին մեղավոր, թե եւ այդ ժամանակաշրջանը բավական հակասական ժամանակաշրջան էր Իսպանիայում, երբ ժողովուրդն ու հասարակությունը բաժանված էր տարբեր թևերի, այդտեղ կարևոր մի հատված էր իսպանական հանրապետականների հատվածը, որոնք դեմ էին, որոնք բողոքում էին ֆրանկոյական ռեժիմին եւ ֆրանկոյի կերպարը, որին հենց մեղավոր են որոշ մարդիկ համարում այս ռմբակոծության իրագործման մեջ։ Ֆրանկոյի ռեժիմը իհարկե Իսպանիայում դա գեղեցիկ մի ժամանակաշրջան էր։ Եվ Պաբլո Պիկասոյի համար էլ Ֆրանկոյի կերպարը բավական հակասական էր, եւ նա մերժում էր այդ կերպարը եւ այն քաղաքական իրադարձությունները, որ կատարվում էին իր իսկ հայրենիքում, եւ նա միշտ ասում էր, որ այս նկարը եւ ինչու՞ չէ նա, ոչ միայն այս նկարը, նաեւ Ֆրանկոյի միայն մահից հետո կարող է տեղ գտնել Իսպանիայում։ Ահա այդպիսի վերաբերմունք, բողոք վերաբերմունք ուներ Պիկասոն Ֆրանկոյի քաղաքականության ու ռեժիմին։ Մինչ այս նկարի ստեղծումը, իսպանական հանրապետականները նրան պատվիրել էին մի հորինվածք, որը պետք է ներկայացվեր Փարիզում կայանալիք մեծ համաշխարհային ցուցահանդեսի պավիլոնում ցուցադրվելու համար։ Եվ Պիկասոն դեռ չէր որոշել, ինչ պետք է նկարի, ամեն դեպքում նա որոշել էր, որ քաղաքական պատկեր չպետք է դա լինի։ Բայց արի ու տես, երբ ապրիլին տեղի ունեցավ այդ ռմբակոծությունը իր հարազատ երկրում, եւ մյուս օրը բոլոր թերթերը, լուրերը թնդացին այս աղետի վերաբերյալ լուրով, եւ Պիկասոն եւս մեծ շոկ ապրեց, եւ արվեստագետի նուրբ հոգին իհարկե խոցվեց իր հայրենակիցների այս դաժան վատ արարքի մասին, այդ աղետի մասին, միանգամից որոշեց իր գեղարվեստական հորինվածքի թեման։ Եվ նա շատ կարճ ժամանակում աշխատեց։ Արդեն հունիսին պատրաստ էր այս գեղարվեստական հորինվածքը։ Գեռնիկան պետք է դառնար 20-րդ դարի ամենահայտնի գլուխգործոցը, որն իհարկե կատարված է պատերազմի նվիրված։ Այս հորինվածքը բավական մեծ է, շուրջ 7 մետր հասնող, հա, մեծության, որտեղ զետեղվեցին այնպիսի պատկերներ, որոնք Պիկասոյի արվեստում տեղ գտել էին արդեն այս կամ այն հորինվածքում։ Կուբիստական գեղարվեստական սկզբունքներով հետաքրքիր մի հորինվածք, որտեղ պատկերները բավական երկրաչափականացված են, բավական սխեմատիկ են ու յուրօրինակ։ Գունային լուծումների առումով Պիկասոն ընտրել է Սևի ու սպիտակի համադրություն, այսինքն մուգ տոնալ հարաբերություն, որը թեմային հոգեհարազատ է։ Աղետին թեման սև ու սպիտակով, որտեղ հուզականությունը, տխրությունը արտացոլվում է անգամ գունային հարաբերության, գունային լուծումների մեջ։ Այս գեղարվեստական հորինվածքի վերջին արդեն տարբերակում մենք տեսնում ենք ցլի կերպար։
ձախակողմյան հատվածում, որը կարծես տրորում է այն հատվածը, որտեղ ընկած են զոհերը։ Ցուլի թեմա շատ հետաքրքիր է Իսպանիայում։ Ցուլին կարելի է մոտենալ տարբեր ձևով։ Ցուլի հանդեպ վերաբերմունքը եւս տարբեր է։ Հիշենք, որ իսպանացիները շատ հետաքրքիր եւ ուշագրավ մոտեցում ունեն, վերաբերմունք ունեն ցլերի հանդեպ, ցլամարտի հանդեպ եւ այլն։ Այստեղ եւս ուժի կարծես խորհրդանիշ լինի, թեև տարբեր արվեստաբաներ տարբեր մեկնաբանություն են տալիս այս հորինվածքի այս կամ այն հատվածին, ամեն դեպքում ըստիս սա ցուլի ուժի ալեգորիայի մոտեցումն է։ Ուժ, բայց բացասական ուժ։ Այսինքն ցուլը այստեղ կարծես բացասական կերպար լինի, ինչ որ ձև ասոցացվի ֆրանկոյական այդ ռեժիմի բացասական իրադարձությունների, բացասական կողմերի հետ։ Այս հորինվածքի դեռևս անավարտ հատվածում պետք է տեղ գտնի նաև ձիու կերպար, որը կարծես ցուլի հակադարձ կողմում է բարու չարի այդ համադրության մեջ բարու կերպարում։ Այս հատվածում տեղ կգտնի Պիկասոյի մի հետաքրքիր կերպար, կին, որի ձեռքերում մահացած երեխան է, մահացած մանուկն է։ Պիկասոն, եթե ասենք, որ կրոնական միտումներ ուներ կամ ինչպես եւ քաղաքական, դա սխալ է։ Նա նկարում էր այն, ինչ ինքը ցանկանում էր, եւ կրոնական ինչ որ առանձնահատկություններ, կրոնի հանդեպ վերաբերմունք սովորաբար Պիկասոյի գործերում հազվադեպ են հանդիպում։ Բայց այդ պերսոնաժների մեջ, այս կողմում արդեն ավարտուն հատվածում կտավի, կարծես թե Պիետայի մոտեցումը կա։ Հիշենք Միքելանջելոյի հայտնի Պիետա քանդակը, տիրամայր, որը ողբում է իր որդու Քրիստոսի համար։ Այստեղ մայրը ողբում է իր մանկան մահվան համար։ Կապ չունի, որ պերսոնաժները տարբեր են, սովորական ծամահկանացու է նա տիրամայր ու Հիսուս Քրիստոս։ Մայրը մայր է, երեխան երեխա, եւ ցանկացած մոր համար իր երեխայի կորուստը դա նույն ձևով ողբ է, նույն ձևով այս պատկերը Պիետա է, ինչպես հայտնի Միքելանջելոյական Պիետայում։ Այս վերսիայում իհարկե տարբերակում այլ է, վերջնական հորինվածքում այլ, այս հատվածում մենք վերջում կտեսնենք մահացող, այսպես ասած, ընկած զինվորի, որի ձեռքում կոտրված թուր է, կարծես անուժության, անզորության մի գաղափար, խորհրդանիշ, որի վերևում ծաղիկ կտեսնենք, հավանաբար որպես հույսի ալեգորիա։ Աջակողմյան հատվածում կտավի արդեն վերջնական փուլում կտեսնենք մարդկանց, ովքեր փախչում են այրվող շենքից, տապալվող, կործանվող շենքից։ Վերևի հատվածում արդեն պատկերված կլինի մի լամպ, որը հավանաբար լույսի խորհրդանիշ է։ Հույսի խորհրդանիշ է միշտ լույսը։ Հույս, որը հավանաբար տածում էին Գերնիկայի բնակիչները, որոնք ինչ որ ձև ցանկանում էին փրկվել այդ աղետից, որը պատեց իրենց այդ քաղաքում։ Շատ հետաքրքիր մոտեցում է իհարկե ցուցաբերել այստեղ Պիկասոն, օգտագործելով եւ իր վերաբերմունքը, եւ իր խորհրդածությունը, եւ իր հույզերը, եւ իր գեղարվեստական մոտեցման առանձնահատկությունները։ Պատերազմի թեմային անդրադարձել են շատ ու շատ նկարիչներ դեռ շատ հին ժամանակներից։ Պաբլո Պիկասոն եւ ոչ միայն, պետք է նաեւ ոգեշնչման որոշակի ակունք ու աղբյուր ունենային, որից նրանք պետք է ոգեշնչվեին հետագայում իրենց պատերազմական հորինվածքները կատարելու համար։ Պատերազմի թեմային անդրադարձել են նախաքրիստոնեական ժամանակներից ի վեր։ Հիշենք մերձավոր արևելքի ասորեստանյան պատերազմական տեսարանները, որոնք ևս ժամանակակից դիտողի մոտ որոշակի տպավորություն են թողնում, վախի ու սարսափի տպավորություն են թողնում, այդ նույն սարսափն ենք մենք տեսնում ժամանակակից պատերազմական գործողությունների արդյունքում տուժած մի ժողովրդի հույզերի պատկերման մեջ։ Հայկական լեռնաշխարում ևս լինում էին պատերազմներ, եւ դրանք շարունակվում են առ այսօր, այսինքն պատերազմը միշտ անկասելի է, պատերազմը հին ժամանակներում ու նոր միշտ մեր կողքին է։ Մարդիկ հաճախ սովորում են այդ պատերազմի գոյության հետ ապրելուն, թեև միշտ պատերազմը սարսափ է բերում մարդկանց հոգիներում, դա աղետ է, որը թվում է, որ հին ժամանակներում կային
Եվ պետք է նոր ժամանակներում զարգացվածության հետ մեկտեղ վերանային մարդկության միջից, բայց արի ուտես, որ պատերազմները առ այսօր շարունակվում են։ Այս հորինվածքը 20-րդ դարի պատմական ու պատերազմական իրադարձության մարմնավորումն ու արտացոլումն է, բայց մենք 21-րդ դարում ևս մեր կողքին ունենք պատերազմներ, որոնք արվեստագետներ այս կամ այն ձևով կարտացոլ են։ Դրանց նայում ենք այսօրվա դիտողի հայացքով, ուղղակի հետաքրքիր է։ Ուղղակի զարմանում ենք, թե ինչպես է հին վարպետը պատկերել պատերազմական որոշակի իրադարձություններ։ Մեր օրերում էլ ավելի է արվեստագետը ընկղմվում դրա մեջ ու շատ ավելի հետաքրքիր ու ռեալիստորեն է փորձում դա ներկայացնել։ Անկախ տեխնիկայից եւ նկարելաձևից, այսինքն գեղարվեստական ոճական ուղղվածությունից, այսօրվա մարդուն, հատկապես մեծահասակներին, ովքեր օրինակ ականատեսն են եղել երկրորդ համաշխարհային պատերազմի, ովքեր Հայաստանում օրինակ ականատեսն են եղել 90-ականների եւ հետագայում արդեն նոր ժամանակների պատերազմի, նրանք այլ ձևով կընկալեն այս օրինակ պատկերն։ Նրանց համար այլևս սխեմատիկ թե ռեալիստորեն նշանակություն չի ունենա, պատերազմը կլինի պատերազմ։ Պիկասոյի համար իր նախորդները, նախորդ նկարիչներն են ոգեշնչել, ոգեշնչման աղբյուր հանդիսացել։ Օրինակ Ֆրանցիսկո Գոյա, դարձյալ մեծն իսպանացին, ով Պիկասոյից շատ ու շատ առաջ ստեղծեց պատերազմի արհավիրքներ շարքը, օֆորտային գրաֆիկական այդ շարքը, որտեղ ներկայացրեց այն ժամանակաշրջանի Իսպանիայում տեղի ունեցող պատերազմական իրադարձությունները, քաղաքացիական պատերազմները, ֆրանսիական ձորքերի կողմից իսպանացիների տանջանքները։ Ֆրանցիսկո Գոյայի վրա էլ ազդել էին իր ժամանակաշրջանի պատերազմական գործողությունը, այսինքն ամեն ժամանակաշրջան իր ձևով է ազդում ու ոգեշնչում այդ ժամանակաշրջանի համաժամանակյան նկարչին։ Ֆրանցիսկո Գոյան ևս ունի մի հետաքրքիր աշխատանք, գեղանկար աշխատանք, որտեղ ներկայացրել է, թե ինչպես են ֆրանսիացի զինվորները գնդակահարում ըմբոստացող իսպանացի մի տղամարդու։ Շատ հետաքրքիր ձևով է Ֆրանցիսկո Գոյան այդ տղամարդուն ձեռքերը պարզած պատկերել ու լուսավորված հատվածում, եւ այնպիսի տպավորություն է ստեղծում դիտողի մոտ, որ այդ լուսավորված կամ այսպես ասած լուսավորյալ կերպարը ոնց որ խաչված Քրիստոսը լինի։ Միգուցե հենց այդպիսի մոտեցում է ցուցաբերել, միգուցե այդպիսի խորհրդաբանություն է ներդրել այդ պերսոնաժի մեջ Գոյան։ Եվ այդ օրինակ պատկերի հետ կարելի է համադրել զինվորի կերպարը Գեռնիկա հայտնի կտավում Պիկասոյի, որտեղ դարձյալ տեսնում ենք այդ թուրը ձեռքին պարզած զինվորին, ընկած գետնին, եւ նրա ձեռքերը հիշեցնում են Գոյայի այդ պերսոնաժին եւ հիշեցնում են խաչված Քրիստոսի կերպարին, որովհետեւ զինվորները կամ ըմբոստացող քաղաքացիները միշտ էլ ինքնազոհողության են գնում հանուն իրենց հայրենիքի, հանուն իրենց հարազատների հայրենակիցների։ Այս թեման շատ նուրբ է ու շատ հետաքրքիր։ Եվ փաստորեն այդ արվեստագետի նուրբ հոգին շատ յուրօրինակ ձևով է հենց ըմբռնում այդ փաստը։ Ձեր առջև տեսնում եք մի լուսանկար, իհարկե դոկումենտալ լուսանկար, թե ինչպես էին քանդվում ու այրվում հենց շենքերը Գեռնիկա քաղաքում։ Եվ սա միգուցե հենց այն շենքի ընդհանրացումն է, որը Պաբլո Պիկասոն կբերի իր գեղարվեստական հորինվածք։ Ինչպես նշեցի, Պաբլո Պիկասոն իր վերաբերմունքն էր տածում այդ ժամանակաշրջանի իսպանական իշխանություններին, եւ նա ասել էր, որ այս գործը Իսպանիա կգնա կամ Իսպանիայում կկախվի այն ժամանակ, երբ այլևս այնտեղ իշխանության չի լինի Ֆրանկոն։ Այդպես այս գործը ստեղծվելուց հետո, ցուցադրվելուց հետո ճամփորդեց, հասնելով մինչ Ամերիկա, եւ հետագայում արդեն 81 թվականն էր, երբ վերադարձավ Իսպանիա, եւ ներկայում գտնվում է Թաքուհի Սոֆիայի թանգարանում, կախված է այնտեղ, լինելով Իսպանիայում։ Եվ այսպես ասած կատարելով հենց Պիկասոյի կամքը, որովհետև դա տեղի ունեցավ հենց Ֆրանկոյի եւ Պիկասոյի մահվանից հետո, անկախ նրանից, որ գործը ստեղծել է իսպանացի, գործը նվիրված է իսպանական որոշակի ռազմական իրադարձության, սա համամարտկային ու համաշխարային նշանակության կտավ է, որը կոգեշնչվի ցանկացած արվեստագետի, ցանկացած երկրից եւ ցանկացած մարդու մոտ անկախ ազգության, կստեղծի հենց այն սարսափն ու վախը պատերազմի հանդեպ, որը միգուցե լինի դասյարակչական։ Արվեստի գործերը հաճախ դասյարակչական բնույթ ունեն, գործառույթ ունեն,
Եվ լավ կլինի, որ տարբեր երկրներում մարդիկ դաստիարակվեն նմանատիպ աշխատանքներից, և պատերազմները վերանան մեր իրականությունից, որովհետև դա աղետ է, համամարդկային աղետ է, դա չունի ազգություն։ Հետաքրքիր է, որ 40 թիվն էր արդեն երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակաշրջան, Պիկասոյի արվեստանոց են մտնում գերմանացի զինվորներ ու սեղանին տեսնում են Գերնիկա աշխատանքի մի ռեպրոդուկցիա, լուսանկար։ Եվ հարցնում են վարպետին, թե սա դուք եք արել, Պիկասոն էլ իր բնավորության համաձայն պատասխանում է ոչ, դա դուք եք արել։ Եվ իրավամբ նա ճիշտ էր։ Գերմանացիները և Գերնիկայի ռմբակոծությամբ, և այլ քաղաքներում, այլ երկրներում արեցին արհավիրք, բերեցին մարդկանց գլխին արհավիրք, որը երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտով կարծես թե պետք է վերջանար, բայց արի ուտես, որ պատերազմները շարունակվում են։ Հաջորդ արվեստագետը, որին ցանկանում եմ այսօրվա թեմայի շրջանակում անդրադառնալ, դա մեծ Երվանդ Քոչարն է արդեն հայ իրականության մեջ, հայ կերպարվեստի մեջ։ Երվանդ Քոչարը Պաբլո Պիկասոյի համատեքստում շատ ուշագրավ է դիտարկել, որովհետև եթե Պաբլո Պիկասոն եվրոպական ավանգարդի ակունքում է, կուբիզմի ակունքում է, ապա Երվանդ Քոչարը մեր հայ իրականության մեջ այդ ավանգարդի մի ներկայացուցիչն է։ Երվանդ Քոչարը, ապրելով 13 տարի Ֆրանսիայում, Փարիզում, ավանգարդի տարբեր ներկայացուցիչների հետ և նաև Պաբլո Պիկասոյի հետ մասնակցեց տարբեր ցուցահանդեսների, ընդունվեց Փարիզյան Բոհեմի կողմից, ավանգարդի տարբեր հայտնի ներկայացուցիչների կողմից, սիրվեցին նրա աշխատանքները։ Փարիզում անցկացրած տարիներին նա ստեղծեց համաշխարհային նշանակության մի հետաքրքիր ուղղվածություն արվեստում, տարածական նկարչություն։ Այո, Երվանդ Քոչարը, մեր հայ ավանգարդիստը ստեղծեց այդ տարածական նկարչություն կոչվածը, որն ավելացրեց գեղարվեստական հորինվածքին ժամանակի սկզբունքը։ Նա ստեղծեց մետաղական կամ ապակյա հետաքրքիր թիթեղների վրա տարբեր պատկերներ, որոնք շարժվում էին։ Սկզբում դիտողներն էին շարժվում այդ, այսպես ասած, քանդակի ու նկարի սինթեզի շուրջ։ Հետագայում ավելացվեց էլեկտրականության շնորհիվ պտտման սկզբունքը և իրենց առանցքի շուրջ այդ հորինվածքները պտտվում էին։ Ահա Երվանդ Քոչար, մեր խորհրդային Հայաստանում, կամ այսպես ասած խորհրդային Հայաստան վերադարձած նկարիչը Ֆրանսիայում ստեղծել էր հետաքրքիր ու յուրօրինակ մի գեղարվեստական ուղղվածություն, որը ընդունվեց ու ապշեցրեց ֆրանսիացի ավանգարդիստերին ու ոչ միայն ֆրանսիացի։ Նրա մասին խոսեցին տարբեր արվեստաբաններ ու արվեստի քննադատներ, ինչպես օրինակ Վալդեմար Ժորժը, որը հիացմունքով էր խոսում Երվանդ Քոչարի մասին։ Եթե Երվանդ Քոչարը չվերադառնար Հայաստան, ի ուրախություն մեզ, ի ուրախություն հայ կերպարվեստի զարգացման, նա ձեռք կբերեր Պաբլո Պիկասոյից ոչ պակաս համբավ համաշխարհային տիրույթում։ Բայց նա վերադարձավ, 36-ին վերադարձավ, հայրենադարձվեց, այսպես ասած, խորհրդային Հայաստան, որտեղ սկզբնական շրջանում իհարկե չգնահատվեց նրա դերն ու նշանակությունը, նա անգամ ձերբակալվեց, 2 տարի անցկացնելով բանտում նրան մեղադրում էին ֆորմալիզմի մեջ, հատկապես նրա այդ եվրոպամետ արվեստի հանդեպ հետաքրքրվածությունը և նրա ստեղծած գեղարվեստական հորինվածքներն էին առիթ տվել նմանատիպ մոտեցումների, բայց ապրելով խորհրդային Հայաստանում նա մեզ համար թողեց, ինչու ոչ, համաշխարհային դարձյալ նշանակության գործեր։ Սասունցի Դավիթ էպոսի տարեդարձին արեց գրաֆիկական շարք, որոնք հզոր են։ Ստեղծեց այնպիսի քանդակային մոնումենտալ հուշարձաններ, որոնք մինչ օրը զարմացնում են մեզ, մինչ օրը ոգեշնչում են, ինչպես օրինակ Սասունցի Դավիթը կայարանա մեր ծրապարակում, ինչպես Վարդան Մամիկոնյանը, ինչպես Զվարթնոցի արձիվը և այլն։ Երվանդ Քոչարը մեծություն է։ Եվ ահա Երվանդ Քոչարի լուսանկարն եք տեսնում, ինչպես Պիկասոն աշխատում էր Գերնիկայի վրա, տեսնում եք նրա հետևում այն աշխատանքը, որը նույն ձևով պատերազմի թեմային է նվիրված։ Պատերազմի արհավիրք է կոչվում, 1962 թվականին ստեղծված կտավ։ Իհարկե չափերով զիջում է
Գեռնիկանկարին, բայց հայկական իրականության համար այս աշխատանքն էլ ոչ պակաս հետաքրքիր է. 1962 թիվը Խորհրդային Միության համար բավական հակասական ժամանակաշրջան էր, այսպես կոչված սառը պատերազմի ժամանակաշրջան։ Յուրօրինակ քաղաքական իրավիճակ, լի պայթյունավտանգ իրադարձություններով Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Հիշենք ատոմային պատերազմների վտանգը, որ այդ ժամանակ կարծես թե սպառնում էր մարդկանց եւ վախեցնում իհարկե նաեւ արվեստագետներին, որտեղ արվեստագետներն են մահկանացու են եւ վախ ունեն պատերազմի հանդեպ։ Եվ այն նույն սարսափն ու արհավիրքը, վախը կարող եք տեսնել նաեւ Երվանդ Քոչարի, ահա այս կտավում, որը գտնվում է Երվանդ Քոչարի թանգարան։ Այստեղ տեսնում ենք այնպիսի մոտեցում, ինչպիսին արեց Պաբլո Պիկասոն, այսինքն որոշակի առումով կուբիզմի ու սյուրեալիզմի առանձնահատկություններ դարձյալ կտեսնեք այս աշխատանքում. Լարվածություն, դրամատիզմ, պաթոս, գունային հետաքրքիր հակասական հարաբերություններ. Ահա այս նկարով էլ Երվանդ Քոչարը իր վերաբերմունքը արտացոլեց իր կտավում, որը ոչ պակաս նշանակություն ունի մեր համար, համաշխարային կերպարվեստի համար, ինչպես Պաբլո Պիկասոյի հայտնի Գեռնիկան էր։ Թերևս այսքանը, պատերազմների վերաբերյալ կարելի է շատ ու շատ խոսել, պատերազմի թեմայով նկարների վերաբերյալ կարելի է շատ ու շատ խոսել, բայց այսքանով բավարարվենք այսօրվա թեմայի շրջանակում, շնորհակալ եմ ուշադրության համար։